Հոգևորական ները պարտադիր զինվորական ծառայություն կանցնեն։ Հայաստանի պաշտպանության փոխնախարար Գրիգոր Գյորգազեն հանդիպել է կրոնական գործերի պետական գործակալության եւ տարբեր կրոնական ուղղությունների ներկայացուցիչների հետ։ Փոխնախարարը հոգևորական ներին ներկայացրեց պաշտպանության օրենսգրքի նախագծով նախատեսված նորությունները եւ խոսեց նախատեսվող բարեփոխումների մասին։ Փոխնախարարը նշեց, որ նոր օրենսգրքով ոչ մի դավանանք չի ունենա հայեցողական պայմաններից օգտվելու հնարավորություն։ Բոլոր կրոնների ներկայացուցիչները պարտավոր ծառայել բանակում։ Նախագծի համաձայն քահանայական ծառայությունն այլևս հիմք չէ պարտադիր զինվորական ծառայությունը հետաձգելու համար։ Հոգևորականները հնարավորություն կունենան անցնելու ոչ զինվորական այլ ընտրանքային աշխատանքային ծառայություն, որի պայմանները սահմանվում են համապատասխան օրենսդրությամբ։ Կրոնական դավանանքների ներկայացուցիչները ներկայացրել են կարծիքներ եւ առաջարկություններ, որոնք ել ավելի կհղկեն օրենսդրության մեջ կիրառվող մեխանիզմները։